ուրախ եմ, որ վերջապես եկար այդ որոշման։ Արիր է, թավակի հենց հիմա գնանք մեր տուն, քանի դեռ չես փոշմանել։ Մեկ-մեկ դիմացինի դերժանիկ տեսնելու համար պիտի իրան բաց թողնես։ Գիտես, ես քեզ չեմ խնդրելու, որ իմ հետ մնաս։ Բայց միշտ մտածելու եմ, որ քեզ ուղակի առիթ էր պետք գնալու համար։ Ի՞նչ նորություն կա։ Ես որքան հնարավոր շուտ պիտի այստեղից դուրս գամ, էդ իմացի։ Մի քանի բան եք ճշտել ներքին կարգով։ Չնայած նրան, որ շատ գաղտնի են պահում, բայց իմացել ենք ու բացուցմունք տվել։ Իմ համար ամենակարևորը քո ապահովու նորմալ կյանքն է։ Դե եթե դա տենց լիներ, չէիր փորձի կյանքս փչացնել։ Չես վախենում։ Ինչ ես։ Դուրս կգամ։